Լոռու մարզի Գարգար համայնքում կազմակերպվել է փառատոն, որտեղ գյուղական հրաշքի էական բաղադրիչները բնությունն ու հողի բարիքները եղել են առաջին պլանում։ Գյուղական կյանքի այս գունեղ փառատոնը հովանավորել է Լույս հիմնադրամը, նախաձեռնողը աշխարհի լավագույն բուհերում կրթություն ստացող մեր հայ երիտասարդներն են, որոնք Լույսի միջոցով իրականացնում են «Զարգացնենք Հայաստանը միասին» խորագրով ծրագիրը։ Պատմում է Հրաչյա Պապինյանը։ Երիտասարդներն ամառային արձակուրդների ընթացքում բազմաբնույթ ծրագրեր են իրականացնում գյուղական համայնքներում։ Այս տարվա խորագիրն է թվայնացնել գյուղերը, այսինքն բերել մեր փորձը աշխարհի լավագույն համալսարաններից, այնինչ ուսանել ենք, փորձենք բերենք եւ կիրառելի դարձնենք հենց գյուղերում։ Գարգարի կրթամշակութային հաստատությունների եւ երիտասարդների համագործակցությամբ իրականացվել են ծրագրեր, ստեղծվել են նախագծեր տեխնոլոգիական ու թվային նոր գործիքների կիրառումը մարդկանց առօրյան խրախուսելու, ստեղծարար գործնեության եւ առողջապահության զարգացման նպատակով։ Արդեն գյուղի բուժկետում ստեղծվել է հեռահար բուժօգնության թվային հնարավորություն, իսկ ապագա ճարտարապետ լիբանանցի Կարինն էլ Գարգարի համար ստեղծել է թվանշային գրադարանի նախագիծ եւ մակետ։ Կինոթատրոն, ուր երեխեքը կամ երիտասարդները գնան քալ եւ ֆիլմեր դիտել, իսկ երկրորդ գոմը դիջիտալ լայբրերին է, որ Kindle-ներով գնան գարտալ ընթերցանություն ունենալ։ 20,000 ամնի դոլար ճարելու դեպքում Գարգարը կունենա ինքնատիպ այս կենտրոնը։ Երիտասարդները ջանքեր են գործադրում նաև զբոսաշրջության եւ գյուղատնտեսական ոչ ավանդական բանջարեղենի, մասնավորապես բրոկոլիի մշակությունը զարգացնելու նպատակով։ 5 տարի եւ ավելի, որ մենք զբաղվում ենք ոչ ավանդական կուլտուրաների մշակությամբ, ոչ միայն բրոկոլինի, ուրեմն բրոկոլին, կոլրաբի, ֆիզալիս, կաղամբի տեսակներ, սավոյան, չինական, պեկինյան, ուրեմն ծնեբեկ, մի խոսքով շատ ոչ ավանդական կուլտուրաներ, որը այսօր Եվրոպայում եւ շատ զարգացած երկրներում իր սննդարար արժեքով, իր օգտակարությամբ տարածված է։ Իրականացվել է Գարգարում մշակվող եւ մեծ հեռանկարներ ունեցող բրոկոլիի օգտակարության հանրայնացման ծրագիր։ Տպագրվել է գունավոր բուկլետ, հրավիրվել է դիետոլոգ, ով ցուցադրում է բրոկոլի եւ այլ բանջարեղենի պատրաստման եղանակները եւ վարպետության դասեր է տալիս ցանկացողների համար։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության խորհրդով ամսական 20 տարբեր բանջարեղեն պետք է օգտագործվի։ Դժբախտաբար մարդիկ սովոր են ինչ-որ բանջարեղենների կոնկրետ ու շատ դժվար են անցնում սահմանը նորը սովորելու, այնինչ չկա մի բանջարեղեն կամ մի սննդամթեր, որը իր մեջ անհրաժեշտ ամեն ինչը պարունակի։ Գարգար ֆեստին գյուղացիները ներկայացել են ավանդական ու ոչ ավանդական կերակրատեսակներով, եղևնու կոնորից պատրաստված մեղրով, հացով, տարատեսակ թխվածքներով, նաև գարգարի կաթայով։ Պատրաստում եմ ձվով, մածունով, սմետանով, սովորական ալյուրով, մեր տան ալյուրով կաթա ու խորիզով։ Գարգար ֆեստին իրենց մասնակցությունը բերեցին նաև գյուղի հմուտ ձեռքերը, մարզական ու գեղարվեստական խմբերը։ Հրաչյա Պապինյան, Լիլիթ Գյուրչյան, Առաջին ալիք։